Երկար ժամանակ է Միացյալ Նահանգները եւ եվրոպական հատուկ ծառայությունները դուրովին Telegram-ի հետ համագործակցության կոչ են անում, ավելին հորդորում են, որպեսզի նա տվյալներ փոխանցի իրենց։ Շատերը հենց նույն մենք հայերս, չգիտես ինչու, չենք նշում, թե Telegram-ը իրապես մեր օրերում ինչ չարիք է դարձել, հատկապես երիտասարդների համար։ Միայն այն փաստը, որ Telegram-յան ալիքներով թմրամիջոցներ են վաճառում եւ Telegram-ի QR կոդեր կարելի է գտնել Երևանի գրեթե յուրաքանչյուր փողոցում, ինքնին մտահոգիչ փաստ է։ Telegram ասելիս պետք է հիշել նաև այն երիտասարդներին, ովքեր փայտիկները ձեռքներին Երևանի բակերում ինչ որ բան են փնտրում, ամենայն հավանականությամբ Telegram-ով ուղարկված լոկացիա թմրանյութի տեղակայման վայրը։ Եվ հենց նույն այդ տվյալների գաղտնիությունը եւ իրավական համակարգի հետ չհամագործակցելն է գուցե հանգեցրել այս իրականության։ Ինչ խոսք, դուրը հանճարեղ երիտասարդ է, միլիարդատեր, որպես համեմատական եկեք այսպես դիտարկենք։ Եթե դու թաքցնելու բան չունես, եթե դու իրապես մաքուր ես եւ արդար, ապա իրավապահների հետ չհամագործակցելու պատճառը ո՞րն է։ Փորձեք օրինակ նույն Facebook-ով կամ Instagram-ով թմրանյութեր վաճառել։ Փորձեք ու կտեսնեք, թե քանի րոպե անց ինչ կլինի ձեզ հետ։ Այս ողջ պատմության մեջ ես առաջին հերթին մեր հասարակության մասին եմ հանգստանում եւ հուսամ, իրապես հուսամ, որ այս գործով գոնե մի փոքր կնվազի թմրանյութերի հետ առնչություն ունեցող մեր երիտասարդների թիվը, եւ մեր երիտասարդները կհասկանան, որ դա իրապես չարիք է։ Ես հույս ունեմ։